Ես Սիմոնյան Անին եմ, եկել եմ Քաշաթաղի շրջանից։ Հոկտեմբերի 1-ից տեղափոխվել ենք Սիսիանա եւ ապրում ենք Աշոտաման գյուղում։ Երբ որ լսել ենք այդ ծրագրի մասին, հեռուստացույցով ծրագրերի մասին տեղեկացել ենք ու որոշեցի, որ ինքս էլ կդիմեմ զբաղվածության կենտրոնին։ Երբ որ դիմել եմ զբաղվածության կենտրոն, առաջարկեցին տարբերակներ, որից ինձ հարմար է հենց սա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ գյուղից կարողանայի գայի ու ժամանակին ներկայանայի իմ աշխատանքին։ Այս ընթացքում բավականին աշխատանքներ կտարվել են ու հիմնականում ամեն ինչի մեջ են ուտել եմ, փորձել եմ ամեն ինչ, գունդ եմ անում, հաց եմ հավաքում, գրտնակ եմ անում, թափ եմ տալիս, բայց այդ թափ տալու պրոցեսը շատ լավ չի ստացվում, դրա համար դրանից հեռու եմ։ Դե սկզբի համար երևի կշարունակեմ աշխատել, որովհետև այդ ընթացքում, քանի դեռ ես ծրագիրն ա, նաև դպրոցական պրոցեսը դեռ կա, երեխաս գնում ա դպրոց։ Դրա համար չենք տեղափոխվի, կմնանք այստեղ ու կշարունակեմ այստեղ աշխատել։ Ես Ալետա Մկրչյանն եմ, Անհաձեռնվեց Վաճագան Մկրչյանի քույրը։ Իրեն օգնում եմ ֆինանսական եւ հաշվապահական գործերում, մասնագիտությամբ ես տնտեսագետ եմ, քանի որ ծրագրի շրջանակների ֆինանսավորումը 3 ամսա տևողություն ունի, 3 ամսից հետո, եթե Անահիտ Սիմոնյանը ցանկություն հայտնի աշխատելու մեր փռում, մենք պատրաստ ենք նորից ընդառաջել, որպեսզի ինքը աշխատի այստեղ, քանի որ ինքը, ինչպես նշեցի, հմուտ աշխատող է։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն անձանց, ովքեր այս գործնակ ինձ տվեցին, այս ծրագրի կազմակերպիչներին, այն մարդկանց, ովքեր ինձ ուղարկել են այստեղ, այսինքն զբաղվածության կենտրոնը, եւ այն անձնավորություններին, ովքեր այստեղ ինձ շատ լավ են ընդունել, օգնել են ինձ սովորել ամեն ինչ, ինչ հարկավոր է աշխատելու համար։ Բարեմաղթանքը սա այն է, որ միշտ արդեն գոնե սրանից հետո խաղացու լինի, մարդիկ այսպեսի չտարահանվեն իրենց բնակեցված վայրերից, դժվար է ընտանիք ստեղծել, տուն ստեղծել, ամեն ինչ ստեղծել ու թողնել մի վայրում, տեղափոխվել մի այլ վայր, ես կցանկանայի ամեն մարդ ինչ ստեղծում է վայելի մինչև իր կյանքի վերջը, ոչ մի պատերազմ չլինի, միայն ու միայն խաղաղություն լինի։